Նոր տեխնոլոգիա հաղթահանիչ միջոցների արտադրության ոլորտում Արարատի մարզի Այգաման համայնքում հայկական մարիասպան խտանյութը լավ արդյունք է տվել։ Չեզոքացրել են անասնագոմի տհաճոտը առանց կենդանիներին վնասելու։ Երկրորդ անգամ է, որ հաղթահանում եմ, արդեն կարելի ասել հոտ չկա գոմում։ Տևական ժամանակ օգտագործելուց հետո հոտը իսպարկը վերանա, վստահեցնում են մասնագետները։ Մարիասպան խտանյութը օրգանական է։ Բնության մեջ պատահում է երևույթներ, որոնք կատարվում է մանրեների միջոցով, տարածվածությունը բազմազան է, որի պատճառով հիվանդանում է և մարդը, և կենդանիները։ Այդ իսկ պատճառով այս հաղթահանիչը համարվում է օրգանական միացություն, որը կանխարգելում է վարակի տարածումը այդ վայրերում։ Հաղթահանիչ խտանյութը կարելի է օգտագործել տարբեր նշանակության, բաց և փակ տարածքներում։ Հաղթահանումը մենք իրականացնում ենք ջրային լուծույթում նոսրացնելու միջոցով, այնուհետև ամբողջ տարածքը ցողում ենք, առաստաղը, պատերը, ընդհուպ մինչև կենդանիներին, քանի որ վերջինս իրենից որևիցե վնաս չի ներ և վտանգ չի ներկայացնում։ Հայկական արտադրության հաղթահանիչ նոր միջոցը վտանգավոր չէ շրջակա միջավայրի, կենդանիների, նաև մարդու համար։ Չի հասցնում որևիցե վնաս որևիցե կենդանի օրգանիզմին և շրջակա միջավայրին, քանի որ օրգանական միացությունները և բակտերիաները բացառապես բնության մեջ գոյություն ունեցող են, այսինքն մենք չունենք սինթետիկ ինչ-որ նյութեր, որոնք որ ստանում ենք լաբորատոր պայմաններում։ Այն որպես բակտերիալ խտանյութ գտնվում է հեղուկ վիճակում, այդ իսկ պատճառով ներգործում է շատ ավելի արագ, ապահովելով բարձր էֆեկտիվություն։ Քիչ-քիչ նվազեցնում ենք և հետագայում ամիսը մեկ անգամ կիրառելով տվյալ տարածքում մենք ունենում ենք առհասարակ առանց տհաճ հոտի, առանց որևէ սպեցիֆիկ հոտի միջավայր, որտեղ որ մենք կարող ենք հանգիստ աշխատել և այդպիսով չվերցնել այն վնասակար բակտերիաները և օրգանիզմները, որոնք հետագայում նույն մարդու օրգանիզմի միջոցով վարակների տեսքով կարող են ընդհանուր միջև համաճարակային ցուցանիշների հասնող հիվանդություններ փոխանցել։ Խտանյութն անցել է հավաստագրում ԵԱՏՄ լաբորատորիաներում, Աննա Գրիգորյանը վստահեցնում է, տեխնոլոգիան միակն է տարածաշրջանում և ամբողջ ԵԱՏՄ տարածքում։ Բրյուրմ Կրչյան, Սերյան Անտոնյան, Լուրեր։